որը ներկա համայնքի ղեկավարները բացառությամբ պարոն Մերսեսյանից։ Ինչ վերաբերվում է նախկին ու չնախկիններին, որ ամսի 21-ին հունիսին Նիկոլը լինելու է նախկին։ Այդ բացում ենք ինչ, եթե չեմ տանում, նախկին բարը ես մեր ընդհանուր ընկալումը կերծ օրակարգ։ Երբ որ մենք իսում ենք նախկիների և չնախկիների կամ ներկաների, մենք կորցնում ենք բովանդակությունը։ Հիմա դուք այդ հարցը կարող եք ուղղել ցանկացած այսօրվա մեր համայնքների ղեկավարներին, բայց առաջարկում եմ եկեք դատեք գործերով։ Նաև կապը նախկին իշխանությունների հետ։ Հենց հիմա դրա մասին էլ ասել եմ։ Ուրեմն տեսեք, համարա բոլորս, մենք եղել ենք այո հանրապետական կուսակցության անդամ։ Մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ պակաս։ Եվ չենք ամաչում դրանից։ Որից եմ կընկնում, եկեք գործերով դատենք։ Այն ինչ որ հիմա Նիկոլը բղավում այս 3 տարին մենակ բղավումը, 16 տվից մենք արդեն կատարել ենք այդ կոռուպցիայի դեմ պայքարը, այդ աշխատանքները արդեն կատարված են, թե ներդրումների առումով։ Գնացեք Սյունիք, ամեն ցանկացած բիզնեսմենի, հարկ կանգնած այդ փողոցում, մի չի, խոշոր կապ չունի, ասեք, ոնց է եղել այն ժամանակ։ Դրանք ձեզ բոլոր պատասխանները կտան դրա վերաբերյալ։ Պատահական չէ, որ մենք եթե ստանձնեցինք Սյունիքի մարզը, ու ես որպես մարզպետ, Սյունիքը գտնվում է բոլոր ցուցանիշներով վերջին տեղում։ Մեկ տարի հետո մենք փակել ենք ցուցանիշները առաջին տեղով, թե ներդրումային, թե սոցիալական, թե սեփական հարկերի մասով, բոլոր ցուցանիշներով եղել ենք առաջին տեղում։ Ինչ վերաբերվում է հանրապետական կուսակցությանը, եթե հիշում եք, մեր նշով մեծամասնությունը քաղաքապետերի ընդգրկվել են հանրապետական կուսակցության շարքերը 16 թվականից, ու կարող է մեկը մի քիչ ավել։ Ինչ է կատարվում այն ժամանակ։ Կարեն Կարապետյան երբոր դարով երկրի վարչապետ, փոխվեց իհարկե միջոյ մոտեցումներ, այդ թվում հանրապետական կուսակցությունը, և խնդիրներ էր դրվում, որպեսզի օդիոս ֆիգուրներից, լճացումից փորձեն ազատվել, անգամ կուսակցության ներսում, և առողջացնեն կուսակցությունը ավելի։